այսպես անընդհատ պայքարել իրենց իրավունքների համար։ Իրավունքների համար պայքարում են նաև սոցիալական ոլորտում։ Տիկին Իսայան, ես կուզեմ մենք խոսենք մի փոքր սոցիալական աջակցությունների մասին, որովհետև գիտեմ, որ երբ մեր հայրենակիցները եկան Արցախ, դուք շատ արագ այսպես ինքնակազմակերպվեցիք եւ Ծառուկյան հիմնադրամի միջոցով էլ փորձեցիք լուծել այս առաջին կենսական խնդիրները, բայց ինչպես ես ասացի, սա առաջին փուլն է։ Մենք ավելի բարդ փուլերի դեռ պետք է հանդիպենք, ունեք արդյոք պատկերացում, ինչ պետք է արվի եւ ընդհանրապես, հա, կուզենայի ձեր գնահատականները կատարվածի եւ անելիքի վերաբերյալ։ Ես եւս շնորհակալ եմ ձեզ քննարկման հրավերի համար, իսկապես արդիական հարց ենք, հա, քննարկում այս պահին։ Պետք է ձեզ հետ նախ ի սկզբանե համաձայնել, որ այո, Արցախի հարցը սոցիալական հարց չէ, այն քաղաքական հարց է, հա, այն միջազգային հարց է, միջպետական հարց է, Հայաստան-Ադրբեջան տարածաշրջանային հարց է, հա, եւ այստեղ շատ լուրջ անելիքներ ունենք իրավունքի մասնագետ, հա, արդեն Պանոպելյանը մասնավորապես ներկայացրեց անելիքների հետ կապված շարժման, ես եւս կփորձեմ ինչ որ մասով առատանալ։ Սկզբնական փուլում դուք ճիշտ եք, Տիկին Վարդանյան, սոցիալական նախաձեռնություններ այսպես ակտիվ ընթացան, քաղաքացիներ, հա, խոշոր բիզնես, պետություն, այսպես շատ մասնավոր նախաձեռնություններ իրականացան, որոնք կարող ենք ասել, որ պատշաճ մակարդակով առաջնային փուլը ի պատիվ բոլորիս կարողացանք իրականացնել։ Այո, իսկապես մեծ գործ են կարել, կարողացել ենք մեր քույրերին եւ եղբայրներին այդ առաջին անհրաժեշտության օգնությունը, ժամանակավոր կացարաններ, ապոստի միջոցներ, հագուստ, ծնունդ եւ այլն եւ այլն։ Բայց ինչպես եւ դուք նշեցիք, նաեւ բոլորս շատ լավ հասկանում ենք, որ սա առաջնային փուլն է, որը պետք է կատարվեր եւ կարողացել են կատարել։ Կոնկրետ մենք, հա, Ծառուկյան բարեգործական հիմնադրամը արել ենք այն, ինչը պարզապես չէինք կարող չանել, բայց հասկանում ենք, որ սրան հաջորդելու են շատ ավելի լուրջ եւ բարդ փուլեր, հա, երկրորդ, երրորդ հետագա փուլերում, որտեղ արդեն պետք են ավելի էմոցիաներից զուրկ, շատ ռացիոնալ լուծումներ, որտեղ արդեն պետք են մեխանիզմներ հստակ ամրագրված, թե ինչպես ենք պատկերացնում մեր շահ ու եղբայրների կյանքը, ճակատագիրը հետագան։ Այստեղ արդեն բավականին լուրջ խնդրի առաջ ենք կանգնած, կոնկրետ մենք բացի սկզբնական փուլից, նաև ի սկզբանե խնդիր էր դրված մեր աշխատանքում հավաքագրել նաև, հա, այդ տեղեկատվական բազան, ինչը եւ արել ենք, եւ այդ հավաքագրումների մեջ նաև ներառվում էր, թե ինչպիսի խնդիրների առաջ են կանգնել մեր հայրենակիցները այստեղ առ այսօր, հա, ինչ խնդիրների առաջ են բախվում, ամենօրյա շփումները մեր արցախցիների հետ շարունակում է այսօր էլ, եւ սա բնականաբար ինքնանպատակ չէ, սա հետագա վերլուծությունների ենթակա, այսպես ասենք, հա, շրջանակ է, ինչը բնականաբար հետագայի համար արդեն ծրագրերի, նախագծերի պլանավորման տեսանկյունից մենք անելու ենք, էլի, այսպես ասենք։ Ինչ վերաբերվում է առհասարակ այն խնդրին, թե ինչպես ենք պատկերացնում հետագա այս հարցի լուծումը, ապա ես պիտի ասեմ, որ այստեղ կարևոր է մեկն միշտ ֆիքսել այն հարցադրումը, հա, որ վերադարձի իրավունքի մասին այսօր ինչքան մենք խոսում ենք, բարձրաձայնում ենք, դրա համար պետք են նաև այսպես բավարար հիմքեր նախապատրաստվեն, նաև մեր կողմից, հա, նաև քաղաքական ուժերի, հա, տարբեր ընդդիմադիր գործիչների շրջանակից եւ այլն եւ այլն։ Կարևոր աշխատանք պիտի տարվի բնականաբար միջազգային աջակցություններով, այստեղ շատ մեծ եւ կոորդինացված աշխատանքներ պիտի իրականացվի, ինչի արդյունքում պիտի փորձենք, որքան էլ աշխարհ այսօր ապրում է այսպես շատ բուրըն, հա, ժամանակահատված, անորոշ ժամանակահատված, բայց պիտի փորձենք, այո, այսօր գտնել ռեալիզացիայի, հա, հնարավորությունը։ Պարոն Մելյան ասում է, ոչ թե վերադարձը, այլ վերադարձի իրավունքի հնարավորությունը, հա, ես եւս համաձայն եմ այդ դիտարկման հետ, եւ այդ կոնտեքստում, ի դեպ, վերջերս ընդամենը մեր փորձարու դիվանագետների եւ վերլուծաբանների հետ Գայք Ծառուկյանի հանդիպման շրջանակներում, թեև ես ներկա չեմ եղել, բայց տեղյակ եմ, որ այս դրվագը եւս քննարկման առարկա եղել,
Ինչպես նաև գիտեմ, որ այս հարցը այսօր շատ տարբեր խմբերում է քննարկման առարկա, հա, դրված, թե ինչպես ճիշտ ձևակերպել այսօր հայկական հարցի նկարագրումը, գուցե վերա ձևակերպումը, հա, ինչպես կուզենք կարող ենք այն անվանել։ Իսկ հարցը մեզ համար բնականաբար հստակ է և շատ պարզ։ Մարդիկ պետք է կարողանան իրենց տներում, սեփական հողում, իրենց սեփական հայրենիքում խաղաղ և անվտանգ ապրելու միջազգային երաշխիքներ ստանալ։ Այդ հնարավորությունը մենք այսօր մեր քայլերի շրջանակներում պիտի կարողանանք իրականացնել։ Ամփոփելով, եթե ասենք, բոլորս շատ լավ իրականացրել ենք առաջնային փուլը, բայց հիմա ժամանակն է անցնել գործում մեխանիզմների, և այստեղ յուրաքանչյուր շրջանակ, յուրաքանչյուր անհատ պիտի փորձի իր գործունեության շրջանակներում կարողանա մասնակիցը դառնա, որպեսզի ստանանք միջազգային երաշխիքների այդ ռեալիզացիայի իրավունքը։ Եթե շատ հագիրճ, ապա այդ կնվում։